50 միլիոն դրամ տան պայմաններում բլեքջեքով եւ պտտախաղով մարզվելու համար։ Վիվարո։ Ահա խոզանոց է էլի դարձնել։ Հիվանդանոցից գալիս է։ Ինչ ասես, անեմ թողում եմ դու։ Էս այնից է ջարդ։ Սի ոնց էլ կոչում է սայգին, հո։ Էլի Բաղրամյան Երևան Ազատամարտիկն։ Չէ, Երևանը Սլավը դա էլի Բաղրամյան։ Սլավը Տոշպրիբոր։ Եթե կոմունիստների վաղտ չէ Տոշպրիբոր։ Այս համարն էլ բացվում է։ Բայց այգին պետք է անուն ունենա, չէ՞։ Չունի, չէ՞։ Այգին անուն չունի։ Բաքվին է այգին։ Չգիտեմ ասում են։ Գրքիցը չի ունեցա։ Ալբերտազանի ժամանակով ինչ որ մեկը սեփականաշն ուրել է, բայց այդտեղ ոչ մեկը չի կարա ոչ մի բան սարքի, որտեղ շենքի ժողովուրդը կավալներով ճիշտ է։ Էսի մեր երեխեքի խաղ հարաբարակն է ու սենց անտերոզով մատնեց։ Ну, армачик-то, че?